Pare ձեզ, կարելի է? Բարև ձեզ, եկի։ Երեխեք, բարև։ Հիմա այս պայմանների մոտ են սալտան։ Սի, գինսա, երկուս, երով երեխեսը դենա։ Իննա ամսեկանա։ Հիմա ասենք։ Այս պայմանում եկել ենք ապրենք, որ հասկանանք, որ չեն կարող, ոչ մի ձևի, ոչ վարձեն կարող ենք, ոչ հիմա։ Այս սա, այս ինչ ունեմ, ես իմ արունով վաստակած եմ, իմ արունով, այս սա, ոչ մի կնձինը վեր չի տվել, ես ինչ ունեմ, սա իմ արունով վաստակած եմ, բայց ես կանստո մեկը, ով կարա թուրքից ավելել, որ խոսքի գա ասի գիտես, ու չկան ստամից դուրս արի, իր ամսական երեխու թեկական, մեկը 5 տարեկան է, մեկը 4. Արդեն ինչքան ժամանակ է այս պայմաններում եք ապրում? Դե սա մի ամիս արդեն, ես ուրիշ տարբերակ չունեի, չկա, չեմ կարող, ասենք 120,000, 150,000 վարձ են սարքը. Ես 120,000 եմ ստանում, 150,000 ես որ ես վարձ ստամ, դամ ես իրակ երախին ոնց պայմ ու ապահով եմ։ Պայմաններ են ես չոր, պիտ կիշկից սարք եմ, են փողով պիտ վարձ ստամ, որ են կիշկից սարք եմ, հետ տունա ունենանք ավրենք հետ տան մեջ։ Այդքան մի բան կարամ ասեմ, հələ որ չգիտեմ։ Բայց երեկոանից լույս չկա, երեխաների ոնց է կարողան տակացնել։ Այն ամսական երեխա է, հեսա։ Որ լուս չկա ոնց անենք, չեմ կարող տակացնել, չի տականում։ Այժմ իմ ամսական երեխան էլ պայքարում է առանց լույսի, որը ունենա իր անկյունը, որը պետությունը չի հատկացնում այդ անկյունը, այսպես պայքարում ենք մեկ մեզանով, որ ամեն մեկս ունենանք մեր անկյունը, անչունենք ասելու։ Ու մեր հետ համատեղ մեր լեռնոտ էր Պետոյաննա, որ ես ամենչը իշա իր ժողովրդին աստեղծե, որ ես ունենանք մեր անկյունը, չգիտեմ, անոթևանները գոնե կարողանան ապրեն, գոյատևել չէ, գոնե ապրեն։ Փաստորեն, որոշակի վերանորոգման աշխատանքներ տարել եք, հա՞։ Որոշակի վերանորոգման աշխատանքներ տարել եք, ասենք, ինչ չէ, ասենք, ինչ կարացել ենք, արել ենք, որ գոնե գանք ապրեն։ Ունեկանք ապրենք, որ վաղը կռիվը սկսում ենք այդան կռիվ, չգան ասենք, գիտես ինչ կա, ընտանիք, վարձ չեք տվե, հելեք դուս, որ իմ ընտանիքը շատ ծառի տակ քնես, ենք ես այդան պատերազմ, ես հանդիսանում Սողոմոն Թելերյան վրիժարում ապարտներ ջոկատի հրամանատարը հիմնադիրը, եթե լսած կլնեք, ինչպես ամնազգանը ձեր, Վարդանյան Արթուր, մեր դուշմանը, ապարտների դուշմանը, վրիժարում ապարտներ, դա իմ ջոկատնա Սողոմոն Թելերյանի անվան։ Որ վաղ ասեն չգան իմ ընտանիքս հանեն դուս, ասեն գիտես չկա, դուք հելեք ծառտակ ապրեք, ոչինչ, որ մարդը ընդե կռվում է, կամ ձեր պապան ընդե կռվում է, ոչինչ, դուք դուս ապրեք, որ իմանամ ընտանիքս դուրս չեն անելու, որ ես նկարնամ հանգիստ կռիվ անել։ Իսկ վստահ մեզ, որ իր ընտանիքը ստեղ ապահով ազգալու, ու գիտի, որ իր ընտանիքը մենք պահելու ենք, ու ինքն էլ մեզ համար կռվելու է, ու մենք իր ընտանիքը պահպանել ենք ստեղ, պահելու ենք։ Մարդկանց վիճակը տեսարվադրությամբ ամբողջ գիշեր լույսը կտրել են մեր վրա, ես էլ երեխեք հետ ստեղ եմ, մի դոշակ գցում ենք, մնում ենք, միջև կարողանանք սարքենք, բանանենք, նորմալ վիճակը լինի, բայց լույսը կտրել են… Պաստորեն, դուք էլ եք շրջափակման մեջ… Դե հա, կարելի ասել այդ ձևով… Մենք ներքին թուրքերի կողմից շրջափակման մեջ պրոստը… Այո… Այո։ Մեր շրջափակման ներքին թուրքերի կողմից։ Այս ծմերվա օրով չկարելի։ Մենք ուժեղ ենք, պետք է պայքարենք ու պայքարելու ենք, հաղթելու ենք, որ ունենանք մեր ամեն ինչը, ինչը ցանկանում է ժողովուրդը։ Մեր երեխաների համար, որ դուրս չմնանք, կարողանանք ապրենք, վարձերը այսօր այնքան թանկ է, չենք հասցնում, որ վարձ տանք։ Հիմա իրանք կռվող տղերք են, վարձանում են պոստերյան ընտանիքից, թե չգիտի հաց ուտի, թե վարձ տա։ Ահրելի գներա տների վարձը, բարձրացել է շատ, այսքանը դժվար է շատ։